Այս տարի արդեն երկրորդ պաշտոնական այցն է։ Առաջինը հունվարին էր Ռուսաստանում։ Այս անգամ վարչապետ Կարապետյանը մեր հյուսիսային հարևան երկրում է։ Վրաստան Կարապետյանն այցելել է գործընկերոջ Գյորգի Քվիրիկաշվիլի հրավերով։ Պաշտոնական դիմավորման արարողությունից Հայաստանի ու Վրաստանի պետական օրհներգները լսելուց հետո գործադիրների ղեկավարները միմյանց ծանոթացրեցին կառավարությունների իրենց անդամներին։ Դռներից այն կողմ Կարապետյանի ու Քվիրիկաշվիլի առանձնազրույցներ, ապա պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը, որին հաջորդեց ոլորտային մի շարք փաստաթղթերի ստորագրում։ Թե ինչ են քննարկել դռներից այն կողմ, հետո բարձրաձայնեցին։ Վրաստանի կառավարության ղեկավարը նախ ասաց, որ հայ-վրացական դիվանագիտական հարաբերություններն այս տարի դարձան 25 տարեկան, իսկ համագործակցությունն ու բարեկամական հարաբերությունների հաստատումը դարերի պատմություն ունի։ Գյորգի Քվիրիկաշվիլի շնորհակալություն հայտնեց Կարեն Կարապետյանին այցի և համագործակցության նոր հիմք դնելու համար։ Ասաց, որ Հայաստանի վարչապետը եկել է մի շարք առաջարկներով ու իրենք էլ պատրաստակամ են համագործակցելու համար։ Երկու երկրները տարբեր ոլորտներում համագործակցելու մեծ ներուժ ունեն։ Մենք պատրաստ ենք աշխատելու ձեզ հետ։ Պաշտոնական այս այցը ևս մեկ խթան կլինի մեր երկրների համար։ Կարապետյանը վստահեցրեց, որ ոլորտային համագործակցություններին առնչվող բոլոր հարցերը առարկայական են եղել։ Նոր լից կտան եղած հարաբերություններին։ Կարապետյանը վրացիներին կոչ արեց Հայաստանը դիտել որպես ներդրումային երկիր և որպես զբոսաշրջիկ հաճախ գալ մեր երկիր։ Մենք պայմանավորվել ենք այդ ուղղությամբ շարժվենք, և ավելին, մեր գործընկերները ունեն հստակ հանձնարարականներ կազմակերպել բացօր այն բոլոր բիզնեսմենների համար Վրաստանի, որոնք ունեն հետաքրություն թե հայկական շուկայում և այն շուկաներում, որոնք որ հարակից են կամ մենք այդ շուկաների մուտք ունենք։ Ինտեգրացիոն տարբեր ճամբարներում գտնվող Հայաստանի և Վրաստանի միջև գործում են ազատ առևտրի կրկնակի հարկումը բացառող համաձայնագրեր։ Երկրների տնտեսությունները նամուր կապված են մի քանի բարձրավոլտ էլեկտրագծերով, որոնք ապահովում են Հայաստանի և Վրաստանի էներգահամակարգերը։ Այս սպառողը ռուսական գազը ստանում է այս երկրի միջոցով, արտաքին աշխարհի հետ էլ Հայաստանին կապում են Բաթումին ու Փոթին։ Այս նավահանգիստների միջոցով է իրականացվում մեր երկրի արտաքին ապրանքաշրջանառությունը։ Վարչապետի հաջորդ կանգարը Վրաստանի նախագահի նստավայրն էր։ Գյորգի Մարգվելաշվիլի խոսքով հայ-վրացական շփումները բոլոր մակարդակներում շատ ինտենսիվ են, բայց տնտեսական համագործակցության ոլորտում դեռևս չօգտագործված ներուժ կա։ Կարապետյանը շնորհակալություն է հայտնել Վրաստանում հայ համայնքի նկատմամբ ցուցաբերած ուշադրության, ինչպես նաև պատմամշակութային արժեքների պահպանման համար։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր, Թբիլիսի, Վրաստան։